Հիմք ընդունելով բյուջետային համակարգի մասին Հայաստան Հանրապետության օրենքի 10-րդ հոդվածը եւ կառավարության 15 թվականի բյուտական բյուջեի մասին ուրեմն օրենքի 11-րդ հոդվածը կառավարությունը որոշում է կայացնում այսօր բյուջետային վարկ տրամադրել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարությանը 2015 թվականի 3-րդ եռամսյակում պետական բյուջեից կայունացման դեպոզիտային հաշվի միջոցներից բյուջետային ծախսերի տնտեսագիտական դասակարգման վարկերի փոխհատուցումը տրամադրում հոդվածով 9 միլիարդ 600 միլիոն դրամ գումարի չափով մինչև 2020 թվականի սեպտեմբերի 10-ը միանավակ մարման ժամկետով տարեկան 8.5% դուրիքաչափով հաշվարկող տոկոսների վճարումը 2015 թվականի դեկտեմբերի 10-ից սկսած եռամսյակային մարումներով իրականացնելու պայմանով